Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի մարտահրավերները գիտաժողովի հարգելի մասնակիցներ, ինչպես նախապես ներկայացրել էր, այսօր գիտաժողովը տեղի ունենում Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևան գրասենյակի դահլիճում։ Ողջունում ենք ձեզ ձեր մասնակցության համար։ Այժմ խոսքը տրվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանին։ Շնորհակալություն, առաջին շուշտ կողջունեմ ձեզի, կբարևեմ ձեզի։ Մեր նպատակը այն չէ, մեր նպատակը է, որ արևի լույսը մտնե այս դահլիճում, մեզի ցույց տա իսկականությունը, որպեսզի մենք ճիշտ որոշումները ներկայացնենք։ Երբ կխոսենք Արևմտյան Հայաստանի մարտահրավերների մասին, կխոսենք նաև ընդհանրապես մարտահրավերների մասին, նույնիսկ եթե ներառյալ Արևելյան Հայաստանի, այդպես չէ, որ մինակ և մինակ Արևմտյան Հայաստանի մասին կխոսենք այսօր, բայց պետք է սկսենք, չէ՞, պետք է քայլը ընենք, չէ՞, որպեսզի կարողանանք ընդհանուր մեր հայկական հարցի դիմաց պատասխանը ներկայացնենք։ Դուք արդյոք մանավան, որ երեկ գիշեր նորեն գործողությունները սկսել են, ես չեմ ասել մեր սահմանների վրա, որովհետև մեր սահմանները չեն, մեր տարածքի վրա բռնագրված թուրքերու կողմեն նորեն և նորեն գործողությունները սկսել են։ Կնշանակե, որ մենք գտնվին մինակ մեր թշնամիներուն դիմաց, որպեսի ոևէ ձևով հարցը, այդ խնդիրի դիմաց լուծումը ներկայացնենք, և այդ լուծումը կսկսի վերլուծելով ընդհանուր վիճակը, իմանալով մենք ինչ հիմքեր ունենք մեր ընդհանուր դիմադրություն ներկայացնելու համար։ Մենք այդ հիմքերը ունենք, և պիտի այսօր երեկ ներկայացնեցինք բավական աշխատանքներ, այսօր նա պիտի ներկայացնենք աշխատանքներ և վաղվաննալ, որպեսի ցույց տանք, որովհետև ամեն ինչ ձայնագրված է և պիտի տարածվի, որպեսի ցույց տանք ինչ հիմքեր ունենք մեր իրավունքները պաշտպանելու համար։ Ես կանդրադառնամ իրավունքներ, միշտ իրավունքներու վրա մասնավորապես, որովհետև ինչ կտեսնամ, կտեսնամ, որ նույնիսկ մեր մեջ կդարածվի այդպես գեղձիկներ, որ իբր թե գա սուվերեն տարածքը և գա մնացածը չենք գիտեր ինչ տարածքն է, իբր թե այդ գեղձիկները, որ հայությունը ինչ իրավունքներ ունի, իմի Սովյետ գա ռեալ պոլիտիկը, գա իրական պոլիտիկը, իրական քաղաքականությունը և գա ընդհանրապես ուրիշ բան, որ չենք գիտեր ինչ է։ Այդպես չէ իրականության։ Իրական քաղաքականությունը կփոխվի ամեն օր։ Մենք չենք կարնար հիմնավորել մեր ընդհանուր իրավունքներու պատետի ռազմավորությունը ամեն օրվա քաղաքականության վրա, իբր թե ռեալ իրական։ Բայց իրականը մեր դիմադրությունն է իրական քաղաքականությունը, մեր հայրենիքի ամբողջականության պահպանմանն է իրական քաղաքականություն, և իրական քաղաքականությունը չէ, որ մենք պետք է ամեն ինչ ընդունենք օտարության կողմեն, որովհետև իբր թե չունենք համապատասխան հնարավորությունները չի ընդունելու, չի ենթարկելու ուրիշի օտարներու ոևէ չեմ գիտեր առաջարկություններ։ Իրականության այդպես չէ, ամեն ինչ ունենք։ Այդքան ունենք, որ եթե մենք ցույց տանք, նույնիսկ այստեղ մենք ներկա, ցույց տանք աշխարհի հայության օրինակ, որ միացված ենք, միասին ենք, և մեր մեծ ուժ կներկայացնենք, որպեսի հայությունը միավոր է, որովհետև մենք գիտենք ինչի մասին կխոսենք, ինչու համար այդպես կներկայացնենք խնդիրները և ինչ լուծումները կարողանանք ներկայացնել,
Անժամանակ մենք չենք մնալու ատկան, մենք ավելի շատ քաղաքացիներ կամ հայրենակիցներ կգնանք միավորել մեզ։ Հարցը սա չէ, իրական հարցը է, որ մենք վերլուծենք մեր վիճակը, մենք ճիշտ հասկանանք, հիմա դիտեսեք, բայց ճիշտ հասկանալով մինակ չի բավարարի, պետք է ակտվելության դիմաց ներգայացնենք ռեալ իրական աշխատանքներ։ Մեկ հատ ռեալ իրական աշխատանք ես ձեզի ներգայացնեմ։ Մենք այսօր ներգա ադդալիջում կգտնվին, եւ եթե գնեսնակ, ավելի շատ Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ, որ անդեղ են եկան, քան թե այստեղի քաղաքացիներ, երևանյան։ Ասենք թե զարմանալի է, բայց անշուշտ ինչ որ մենք գնենք իրենց համար, գնենք որպեսի անոնք հասկանան, որ մենք մեր մաս ենք կազմում, մենք չենք անժադում իրենց մեզ մեզ, բայց գնենք այստեղի բնակչության համար, որպեսի այստեղի բնակչությունն էլ ճիշտ հասկանա այդ դարբերակը, այդ բարդքերը, հասկանա, որ այդ բարդքերը ուժ ունի իրականության, որովհետև եթե մենք կենտրոնացվենք մինակ այստեղի քաղաքականության վրա, մենք հայությունից բանը չենք հասկանալու, որովհետև հայերը մեկ օր այդպես են, մյուս օր այդպես են, ոչ մի հավակայելով, ոչ մի դեսկը չունին, ինչպես պիտի անոնք միավորեն, որպեսզի լուծումը գտնեն իրենց խնդիրներու, բայց ինչպես, որ ինչու համար մենք լուծումներ ունենք եւ պատրաստ ենք ձեզի առաջարկելու, եւ ինչու համար ընդհանրապես այստեղի քաղաքականություն, որ իբր թե ներգայացնի Հայաստանի ամբողջ հայությունը, ովև է լուծումները չունի ներգայացնելու։ Նայեցեք, այդպես վիճակին մեջ ընկանք մենք, որ այսօր, այո, 2020-ից ավելի դժվար վիճակին մեջ ենք, եւ այդպես գնալով մեր վիճակը դժվարանա, եւ այդպես գնալով մենք ոյև է լուծումներ չունինք ներգայացնելու, որովհետեւ չունինք հնարավորություններ այդ լուծումները իրականացնելու։ Ասենք թե ամեն ինչ կերտա դապալման, ամեն ինչ, ասենք, հայությունը ձորից կցատկի, ցատկեն, թող ցատկեն, մինչև երբ պիտի ցատկեն ձորից, մինչև երբ պիտի ընդունենք մեր ինքնասպանությունը, մենք չենք ընդունելու, մանավանդ Արևմտյան Հայաստանի քաղապարը, մագարտակը այդպես եկան, զերոից եկան, մենք զերոյի վիճակի վրա էինք 18 տարի առաջ, Շուշին, որ մենք միացել ենք հռչակելու համար Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հռչակագիրը, մենք զերոից սկսանք, չկար Արևմտյան Հայաստանի հայություն, ընդհանրապես չկար, գոյություն չուներ այդ հայերը, մեզի պես հայերը, որ եկան Արևմտյան Հայաստանեն, փրկված էին եւ ապրեցին, գոյատևեցին ոյևէ ձևով, այսօր կա, այդոր համար Երևան մենք բավական խնդիրները ձեզի ներկայացնեցին, գիտեմ եւ դերյակ եմ մեր պատգամավորները, որ գուկան Արևմտյան Հայաստանեն, անոնք ալ ձեզի խոսքեր ունին ձեզի ներկայացնելու, որպեսզի դուք ալ ճիշտ իմանաք հարցերը ինչ են անդեղենը, ուղագի անդեղենը կապված, ասենք թե պիտի մենք լսենք, հասկանանք, եւ երկրորդ մասին մեջ, ասենք թե երկու մաս պիտի ունենա մեր գիտաժողովը, առաջին մասը պիտի ես ալ պիտի լսեմ, շատ հետաքրքիր բանախոսների ներգայացման պիտի լսենք, հետո արդեն մենք պիտի կարողանանք մեր մեջ խոսիլ եւ բաժնվել մեր միտքերը, որպեսի այդ միտքերից բդուղմը կաղենք։ Ես ինչ կցանկանամ ձեզ մեր, շատ լավ է եւ շատ գեղեցիկ է, եթե կվիճապանենք, կբաժնվենք մեր միտքերը ոյևէ թեմայի շուրջ, բայց վերջնականապես պետք է բդուղմը ստանա, պետք է բդուղմը ներգայացնենք, պետք է հարցից ոյևէ պատասխան մենք ներգայացնենք,
որպեսի ադպատասխանը մնա մեր մոտ, եւ վրան մենք աշխատանք դանենք, եթե ադպատասխանը իրականության հետ կապ ունի, մենք ադպատասխանը իրականացնենք. Այդոր համար միշտ իմացեք, որ մեր քննարկմանից պետք է անպայման հարցումը դուրս գա. Այդպես չէ, որ քննարկումը մնա քննարկում եւ մնա առանց ոչ պատասխանը։ Շնորհակալություն ցեզի, եւ մենք կսկսենք մեր այսօրվան տիրաժողովը։